հասկանալի է, որ այդ 10 ավրանկատեսակի մեջ չի մտնում մեքենաները։ Բայց ինչպես գիտեք, այսինքն բոլորս գիտենք, որ հազարավոր մեքենաներ են ներգրվել եւ այսօր հանրապետությունը եւ հնարավորություն չկա, այսինքն կարգի փոփոխության պատճառով, հա, այդ մեքենաները մնացել են հանրապետությունում։ Իհարկե հասկանալի էր, որ այդ մեքենաներ ներկրողները այդ մեքենաները բերում էին ոչ միայն ներքին շուկայի համար, ավելի շատ արդակին, ուրեմն շուկաների համար, բայց իհարկե այդ կարգի փոփոխության պատճառով մնացել են։ Շատ դեպքերում իրենց մեղքով չէ, որ ավելի ուշ այդ մեքենաները հասան հանրապետություն եւ իրենք չկարողացան օրենքի շրջանակներում կամ կարգի շրջանակներում այդ մեքենաները պատճառել։ Արդյոք պետությունը շատ դեպքերում այդ մեքենա ներկրողները մեծ գումարներ են վերցրել վարկերի տեսքով եւ հիմա այդ վարկերը մնացել է իրենց վրա։ Արդյոք կա որոշակի միջոցառումներ, որ կարողանան թեթևացնել ներկրողների, հա, այդ մեքենա ներկրողների այդ վիճակը, գոնե կարողանան այդ մեքենաները, ասենք, վաճառել կամ ես չգիտեմ, այդ բանկերի տոկոսներից դուրս գալ։ Շնորհակալություն։ Վարդան, ձեր հարցը ուներ 3 բաղադրիչ։ Առաջինը, եթե համաձայնագրի բովանդակությունից խոսենք, ապա Չինաստանի ժողովրդական հանրապետության հետ մենք չունենք, այսինքն առաջի 10 խոշոր ապրանքների շարքում մեքենաներ չկան։ Մեքենաները հիմնականում ներգրվել են Ճապոնիայից, Ամերիկայի Միացյալ Նահանգներից, դուք տեղյակ եք։ Հարցի երկրորդ եւ երրորդ բաղադրիչը կապված էր հարցի շուրջ, բայց եղած իրավիճակի ձեռնելով դուք երկրորդ բաղադրիչը վերաբերում է նրան, թե արդեն ներմուծված մեքենաները, որոնք հազարավոր գտնվում են Հայաստանի Հանրապետության տարածքում, արդյոք պետությունը այդտեղ անելիք ունի։ Կարծում եմ, որ պետությունը այդտեղ անելիք չունի։ Երրորդ բաղադրիչը, որը որ վերաբերում էր այն մեքենաներին, որոնք դեռևս չեն հասցրել Հայաստանի Հանրապետություն ներկրել, որտեղ այդ բաղադրիչի մասին էլ խոսեցիք, կան այդպիսի մեքենաներ, դրանք շուրջ 800-ից 1000 են տարբեր գնահատականներով, որ ժամկետները եկել են դեկտեմբերի 31-ն անցելը, նախնական հայտարարագրի ինստիտուտից շատերը չեն հասցրել օգտվել, հետևաբար հունվարի 30-ն էլ անցել եւ չեն հասցրել ավտոմեքենաները բերեն։ Այստեղ պետությունը որոշակի ԵԱՏՄ շրջանակներում որոշակի բանակցություններ է վարում։ Ես այս պահին համլիազորված չեմ ասեմ այդ բանակցությունների արդյունքների վերաբերյալ, համել չունեմ տեղեկատվություն վերջնական, թե բանակցությունները որ փուլ են հասել։ Համենայն դեպս այդտեղ մենք որոշակի կառուցողական պարտականություն ունենք մեր վրա, բայց ոչ իրավական։ Այսինքն պետությունը, այո, ինչ որ մի կառուցողական պարտականություն ունի, որը այս պահին փորձում ենք իրականացնել։ Արձագանք, պարոն Գրիգորյան։ Պարոն Անանյան, հասկանալի է, որ պետությունը դեֆակտո որևէ պարտավորություն չունի, բայց ամեն դեպքում մեր քաղաքացիներն են եւ կարծում եմ պետության պարտավորությունը մեր քաղաքացիներին, եթե նույնիսկ հայտնվել են այդ իրավիճակում, հնարավորինս, հա, օրենքի շրջանակներում մեջ գնեմիջ օգնելու խնդիրն է միայն։ Դե չէ, հասկանալի է, որ պետությունը որևէ պարտավորություն չունի։ Մենք կարող ենք ուղղակի խորհրդատվական տարբեր հարթակներով փորձենք օժանդակենք մեր հայրենակիցներին, որպիսի այլ երկրներում իրավական կամ ոչ իրավական որևէ երևույթներում խոչընդոտներ չստեղծվեն իրենց համար։ Մենք կարող ենք, օրինակ, չգիտեմ, մեր ԵԱՏՄ անդամ մյուս երկրների հետ բանակցություններ վարել, եւ դա անում ենք, որ օրինակ իրենց երկրի ներքին կարգավորումներ անելուց իրենք, դա իրենց սուվերեն իրավունքն է, իրենք կարող են այդ իրավունքն անել, իրավունքից օգտվել, բայց մենք ուշադիր լինենք, որ այդ սուվերեն իրավունքը իրացնելիս ԵԱՏՄ, այսինքն վերպետական օրենսդրությանը որևէ հակասություն չլինի, որը մեր քաղաքացիների շահերին կոտնահարի։ Այս առումով մենք խորհրդատվական էլի պարտականություն ունենք, բայց կարծում եմ միայն սահմանափակվում այդքանով։